Ազատագրվեք ձեր բոլոր ներքին ձայներից եւ շուտով, ի զարմանս ձեզ, կհայտնաբերեք, որ ձեր մեջ միայն մի լուռ ձայն է մնացել, որը նախկինում դուք երբեք չէք լսել եւ որն արդեն պարզ էլ չէ, թե ումն է։ Դա արդեն ոչ թե ձեր մոր կամ հոր ձայնը կլինի, ոչ թե հոգեւոր հոր կամ ուսուցչի ձայնը։ Դուք հանկարծ կհասկանաք, որ դա ձեր սեփական ձայնն է։ Ահա թե ինչու դուք չկարողացաք սահմանել, թե ումն է այն։ Բացահայտեք ձեր մեջ ձեր սեփական ձայնը եւ անվախ հետևեք նրան։ Ուր էլ նա ձեզ տանի, դա ձեր կյանքի նպատակը կլինի, կդառնա ձեր ճակատագիրը։ Միայն նրա մեջ դուք բավարարվածություն կգտնեք, միայն նրա հետ կհասնեք ամբողջականության։ Միայն նա կբերի ձեզ ծաղկունքի եւ այդ ծաղկունքի մեջ կկայանա ճշմարտության ճանաչումը։